Գորիի զինվորական հոսպիտալում շարունակվում են 8-ամսյա ազգային զինվորական ծառայությանը կամավոր կերպով գրանցվածների բժշկական զննումները։ Այս փուլում բուժզննում են անցնում Շիդա-Քարտիի, Սամցխե-Ջավախեթիի և Կախեթիի շրջաններում բնակվող անձինք։ Զորակոչիկներից մի քանիսը գրանցվել են ազգային զինվորական ծառայության համար կայքի միջոցով, իսկ մյուսները՝ սեփական կամքով։ Բուժզննումն անցնելուց հետո Վրաստանի հարավային և արևելյան շրջաններում բնակվողները կանցնեն 8 շաբաթ տևողությամբ նախնական մարտական պատրաստություն, կտան զինվորական երդում և կծառայեն մարտական աջակցության և մարտական մատակարարման ստորաբաժանումներում՝ 3 օրը մեկ անգամ, իսկ նրանց կուտակված աշխատավարձը կկազմի ամսական 635 լարի։ Նրանք կստանան լրացուցիչ 30% աշխատավարձի բարձրացում, քանի որ կամավոր գրանցվել են ազգային զինվորական ծառայությանը։